տասով շիկներից փողերը հետ ստանալուց հետո Քոչարյանը կլեքի Հայաստանը։ Ինչպես ավելի վաղ հայտնել ենք, Քոչարյանն ու նրա որդիները սկսել են հաշիվ պահանջել իրեն շտաբի պետերից և ընտրություններին մասնակցած իրենց տասով շիկներից։ Ինչպես հայտնում են մեր աղբյուրները, Քոչարյանները պահանջում են վերջիններիցս մինչև վերջին կոպեկը վերադարձնել նրանց փոխանցած այն գումարները, որոնցով պետք է կաշառեին քաղաքացիներին և ստիպեին ընտրել Քոչարյանին, ընդ որում խոսքը միլիոնավոր դոլարների մասին է։ Մեր աղբյուրները նաև հայտնում են, որ տասով շիկներին բաժանած փողերը հետ ստանալուց հետո Քոչարյանը կլեքի երկիրը, և դա ամենևին զարմանալի չէ, քանի որ նույն Քոչարյանը 2008 թվականից հետո լքել էր երկիրն ու Տանզանիայում զբաղված էր սատկած առյուծ քշելով, կարծես դա ավելի կարևոր էր, քան Հայաստանի ու Արցախի ապագան, թերևս դա վկայում էր մի բանի մասին, որ Քոչարյանին սեփական հաճույքների ու փողից բացի այլ բան երբեք էլ չի հետաքրքրել, այդ թվում նաև Հայաստանի և Արցախի ապագան։ Կալանավայրերում Հայաստան դաշինքը հաղթել է քաղաքացիական պայմանագրին քվեարկության արդյունքները։ Հունիսի 20-ին տեղի ունեցած ընտրություններին, ինչպես հայտնի է, մասնակցել են նաև կալանավորներն ու դատապարտյալները։ 10 ԿԿՀ-ներում ընտրությունների արդյունքների ուսումնասիրության արդյունքում պարզ դարձավ, որ կալանավորների ու դատապարտյալների գերակշիռ մասը իր ձայնը տվել է Ռոբերտ Քոչարյանի գլխավորած Հայաստան դաշինքին, երկրորդ տեղում է Նիկոլ Փաշինյանի գլխավորած քաղաքացիական պայմանագիրը։ Ուրեմն այսպես, Վարդաշեն քրեակատարողական հիմնարկում 10/56 տեղամաս, պատկերը հետևյալն է, ընտրելու իրավունք ունեցող 154 քաղաքացիներից ընտրությանը մասնակցել է 139, ամենաշատ թվով 70 քվե ստացել է Հայաստան դաշինքը, 22 քվե քաղաքացիական պայմանագիրը, այս ԿԿՀ-ում երրորդ տեղում է ԲՀԿ-ն 7 ձայնով, 10/57 տեղամասում Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկ, ընտրություններին մասնակցել է ընտրելու իրավունք ունեցող 71 կալանավորներից ու դատապարտյալներից 69, Հայաստան դաշինքը ստացել է 46 քվե, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը 17։ Հայաստան դաշինքը վստահ առաջատար է նաև Արմավիր ԿԿՀ-ում 10/58 տեղամաս, այստեղ ընտրելու իրավունք ունի 425 կալանավոր և դատապարտյալ, ընտրությանը մասնակցել է 302 անձ, նրանցից 202-ը իրենց ձայնը տվել են Հայաստան դաշինքին, 41-ը քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, 18 ձայն Արմավիր ԿԿՀ-ում ստացել է պատիվ ունեմ դաշինքը, 12 ձայն ԲՀԿ-ն։ Երևան կենտրոն ԿԿՀ-ում 9/61, որը հայտնի է ԱԱՑ-ի պադվալ անունով, ընտրությանը մասնակցել է 10 ընտրող, ընտրելու իրավունք այստեղ ունի 15 անձ, ձայներն այստեղ բաշխվել են հետևյալ կերպ. Հայաստան դաշինք 4 ձայն, քաղաքացիական պայմանագիր 2 ձայն, եւս 2 ձայն էլ ստացել է պատիվ ունեմ դաշինքը։ 23/59 տեղամասն ընդգրկում է Վանաձոր ԿԿՀ-ն, ընտրությանը մասնակցել է 63 ընտրող, ընտրելու իրավունք ունեցող 69-ից։ Հայաստան դաշինքն այստեղ ստացել է 26 ձայն, քաղաքացիական պայմանագիրը 16, Լուսավոր Հայաստան կուսակցությանը այս ԿԿՀ-ում տվել են 2 քվե, ԲՀԿ-ին և Հայաստանի դեմոկրատական կուսակցությանը 3-ական ձայն, Հրազդան ԿԿՀ-ում 26/41 եւս առաջատարը Հայաստան դաշինքն է, ընտրելու իրավունք ունեցող 82 կալանավորից և դատապարտյալից քվեարկությանը մասնակցել է 75-ը, Հայաստան դաշինքը ստացել է 42 ձայն, երկրորդ տեղում է ԲՀԿ-ն 13 ձայնով, քաղաքացիական պայմանագիրը ստացել է 12 ձայն։ Դատապարտյալների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկում քվեարկել է 50 մարդ, ընտրելու իրավունք ունեցող 73-ից 38 քվե ստացել է Հայաստան դաշինքը, 6 ձայն ԿՊ-ն, Կոշ ԿԿՀ-ն 18/71 ընտրատեղամաս, ընտրելու իրավունք ունեցող 9 անձից այստեղ քվեարկել է 8-ը, որից 5 կալանավոր կամ դատապարտյալ իր ձայնը տվել է Հայաստան դաշինքին, 2 անձ էլ քաղաքացիական պայմանագրին։ Այն տեղամասերը, որտեղ Հայաստան դաշինքը պարտվել է, 2-ն են, մասնավորապես Սևան ԿԿՀ-ում դաշինքը ստացել է 0 քվե, այստեղ ընտրելու իրավունք ունեցող բոլոր 11 անձինք քվեարկել են, որից 6-ը իր ձայնը տվել է քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, 4 անձ ազատ հայրենիք դաշինքին, 33/55 տեղամասում եւս, որն ընդգրկում է Արթիկ ԿԿՀ-ն, հաղթողը քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է, 21 անձ քվեարկել է այդ ուժին, 8 անձ Հայաստան դաշինքին, 3 անձ ԲՀԿ-ին,
Նշենք, որ ընդհանուր առմամբ քվեարկության իրավունք ունեցող կալանավորներից եւ դատապարտյալներից 812 անձ է մասնակցել ընտրությանը։ Քրեակատարողական ծառայության հաղորդմամբ հունիսի 20-ի դրությամբ քրեակատարողական հիմնարկներում պահվում են 2019 կալանավորված անձինք եւ դատապարտյալներ։ Նրանցից կենտրոնական ընտրական հանձնաժողով ներկայացրած ցուցակներում ընդգրկված են եւ ընտրության իրավունք ունեն 999-ը։ Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքով սահմանվում է, որ ընտրելու իրավունք չունեն դիտավորությամբ կատարված ծանր և առանձնապես ծանր հանցանքների համար օրինական ուժի մեջ մտած դատավճռով դատապարտված և պատիժը կրող անձինք։ Հարգելի պարոն Ազգականցյան, ուրախ եմ ձեզ տեսնելու համար, շնորհակալ եմ հանդիպման հրավեր ընդունելու համար, ցավում եմ, որ նախընտրական քարոզարշավի ընթացքում անձամբ ձեր թեկնածությունը գրանցումը ուժը կորցրած ճանաչվեց և հույս ունեմ, վստահեք, որ դա կապված չի որևէ, այսինքն դա Հայաստանի օրենսդրության նրբությունների հետ է կապված և կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայացրած որոշումն է։ Այնուամենայնիվ ես այսօր կարևոր եմ համարում քննարկումը հետևյալ թեմաների մասին, ձեր տեսակետները կուզենային լսել, թե ինչ պետք է մենք անենք, որպեսզի արտախորհրդանական ընդդիմությունը և կառավարությունը փոխադարձաբար ավելի լսելի և հասանելի լինեն միմյանց համար, և կուզենային նաև ձեր դիրքորոշումները իմանալ Հայաստանի քաղաքական կյանքի հետագա ընթացքի վերաբերյալ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հրավերքի համար։ Ամենակարևորը, որ մեր կուսակցությունը ունի շատ բարելավ ծրագրեր, ես շատ կուզենայի, որ մենք այսօրվա նոր ղեկավարության հետ, կառավարության հետ մենք քննարկենք Արցախի շուրջ, կրթության համակարգի շուրջ, տնտեսության զարգացման նկատմամբ ես կուզենայի անձամբ իմ հայրենիքի համար, որպես ես ինչ միշտ քարոզարշավի համար ժամանակ ես ինձ համարում եմ հայրենասեր հայ, իմ գիտելիքներն ու ծրագրերը ու ներդրումները, որ ժամանակին ես կատարել եմ ու լինեն այսօրվա իշխանության հետ միշտ բանակցությունները կշարունակվեն, որ լինեն իրենք արդյունավետ, մեր երկրին ծառայեն, ես մտածում եմ այսօր մեր պետության մասին, մեր պետության զարգացման մասին ու իմ մեր կուսակցական ընկերները նույնպես կուզենայինք մենք այդ բոլոր խնդիրները համագործակցենք, բանակցությունները լինեն շարունակական, որոնք լինեն արդյունավետ մեր երկրի զարգացման համար։ Ամենակարևորը անվտանգությունն է, տնտեսության զարգացումն է, որ կարանք բոլորը, բոլորս էլ մենք մեզ համարելով հայրենասեր հայ ժողովուրդ, ընտրությունները գալիս են, գնում են, վերջանում են, դրանով չի վերջանում կյանքը, մենք պետք է շարունակենք, որ կարողանանք մենք մեր երկրի անունը բոլոր տեղ բարձր պահենք ու զարգացնենք, ամենակարևորը, ու այս ընտրության արդյունքներն էլ արդեն հիմա բոլորիս համար արդեն պարզ է, ինչպես վերջացավ, մենք դրանով կրկին անգամ ասում եմ կյանքը չվերջանում, մենք պատրաստ ենք համագործակցենք ու քննարկենք բոլոր արդյունավետ խնդիրները հարցերը։